Նախագահի շենքի դիմաց այս շենքում ցավոք սա բոլերս են գիտակցում ենք իշ մեծ ցավա Հայաստանի Հանրապետության նախագահի նստավայրը չի այլ ԿՊ-ի նախագահի ձեզ ուզում եմ հիշացնել որ ամիսներ առաջ Երբ ազգային ժողովում ԿՊ-ի նախագահի ընտրությունն էր, մեզանից ոչ մեկ չի մասնակցել, որտեղ այստեղ այլևս պաշտոնավորում է մի մարդ, որը նույն Հայաստանի Արցախի շահերից հրաժարվում է. Ամոթ! Բայց մի հատ հետարքիր բան արել ԿՊ-ի նախագահ երեք ընկեր իշխանն է խոսած սրա մասին ինքը պաշտոնական հանդիպման ժամանակ ՌԴ նախագահի հետ ասել է այն ինչի մասին խոսում ենք 1.5 տարի որ պատերազմը հնարավոր է կանգնացնել հոկտեմբերի 19-ին այսինքն ունենալ հազարավոր ավելի պակաս զոհեր, ունենալ ավելի մեծ հայրենիք, ունենալ ավելի իրական ու արժանապատիվ իրավիճակ, ու այդ ամեն ինչը իրանք մեզնից խլել են, դրա համար մեր պայքարը անկասելի է, ու մեր նպատակը առանց նիկալ Հայաստան, Հայաստան! Ժորջան մի հատ է գաղտնիք բացեմ ես ավտոյի տանիքին կանգնելու լավը գիտեք որն է որ տենում եմ ինչքան շատ եք ինչքան ուշեղ եք այո